Arad, Turki, Hayastan! Arad, Turki, Hayastan! Arad, Turki, Hayastan! Arad, Satakhos, Tsagratu, Hayastan! Հարգելի քաղաքացիներ, 18 թվականին երկրի բարեկեցության համար ձեզանի շատերը հնարել են նմանատիպ ակցիաներ, հավատով, որ երկիրը լավ կլինի։ Մեր հարահայտ ստախոցի խոստումներին հավատալով, ոչ փաստացել եք, դդրում եմ, հիմա էլ միացեք, իրան ապացեք, որ իրը ստերին էլ չեք հավատում, քո հեռանա, ոչ եք էլ դրանից վատ թող գնա։ Միացում, միացում, միացում։ Չկան հիմա, դուս են գալի ցավոք, դուս են գալի, հենա դուս են եկել։ Հարգելի հայրենակիցներ, հարգելի վարորդներ, ով միանմամբ մեզ կտրում եմ ազդանշաններով միացեք։ Այսպիսին է մասիվը։ Ողջունենք մեզ միացող վարորդներին, ծափերով, միացեք, այո։ Արդյունք։